Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Վարդյաններ, 1-2-3, ավտոն ճոշ տվեց ու խփեցինք բորդուր ու ավտոն կողաշրջվեց։ Ասեց երեխեն ավտոյի մեջ չի։ Ինչ աստիճանի մեքենայից արդեն դուրս եկանք, ես վազեցի փողոցի կողմը, մեքենայից 6 մետր հորի վրա պարկած էր, իր ճակատային մասը ճակած էր, գլուխը ամբողջության, ու ձվի չափով ոսկորը կոտրված երկու սուր անկյունով, այդ ձևի սխմած վիճակ էր։ Չէի կարողանում մոտիկ անել երեխային, ասես նայեցի առողջ երեխա, թողես գնա ու այդ վիճակով գնաս տեսնես։ Մի օրում ու մի րոպեում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։